Հարգելիներս, մի քիչ դժվար եմ պատկերացնում, թե ինչու, սակայն փաստն այն է, որ հանցավորության մակարդակը մեր երկրում գնալով աճ է արձանագրում։ Ավելանում են հրազենի գործադրման դեպքերը։ Տպավորություն է, կարծես քրեական տարերի ձեռքերը ազատված են, ու դա այն դեպքում, երբ պաշտոնական մակարդակով քրեական աշխարհին պատերազմ է հայտարարվել։ Ապացույցը մի շարք օրենքով գողերի ձերբակալություններն են, որոնց տարբեր պաշաչափեր են սպասվում, բայց միևնույն է, կրակոցները հատկապես մայրաքաղաքում չեն դադարում։ Ահավասիկ օգոստոսի 31-ին Ալեք Մանուկյան փողոցից դեպի Այգեստան 3-րդ փողոց տանող դալանի մոտ կատարված է։ Հենց նշածս հատվածում էլ հնչել են կրակոցներ ու երբ հասանք դեպքի վայր, հավաքվածները նշեցին, թե արա գնա այն կողմ։ Մեկ հոգի հրազենային վնասվածներով շտաբոգնության մեքենայով տեղափոխում են հիվանդանոց, չեն սխալվում։ Ինչպես հետո պետք է պարզվեր, հիվանդանոց տեղափոխվածը 34-ամյա տղամարդ է, որն ուներ բազմաբեկորային վնասվածներ։ Փոքրին զարմացա, չէ որ նշել էին, որ կրակոցներ են հնչել, բայց երբ առնանման հետքերի կողքին իրավապանները հայտնաբերեցին նաև պայթուցիկ սարք, ամեն ինչ տեղը եկավ։ Փաստորեն այստեղ իրականում լուրջ ճակատամարտ է եղել ու չկար որևէ երաշխիք, որ այն շարունակություն չեր ստանա։ Այդ իսկ պատճառով օպերատիվ ծառայությունների ուսին մեծ պատասխանատվություն կար, այն է արագ պարզել մասնակիցներին ու կանխել հնարավոր զարգացումները։ Ինչ ասեմ, ապրեն իրավապանները, որ կարճ ժամանակում իրացրեցին օպերատիվ տվյալները ու բավականին հստակություն մտցրին կատարվածի մեջ, բայց քանի որ գործի հետ կապված որոշ նրբություններ կան, ուստի նախաքնության շահերից ելնելով չեն հրապարակի կատարվածի մանրամասները։ Միայն կավելացնեմ, որ այս դեպքի լուսաբանման ժամանակ մի լավ ոտքս ոլորեցի ու հիմա շարժունակության հետ կապված խնդիրներ ունեմ, ուստի հանցավոր տարերին չեմ կարող զգուշացնել, որ տղերք, վերջ տվեք հարաբերությունները զենքի միջոցով պարզելու արատավոր սովորությանը։ Չեք տեսնում, կարճ ժամանակում բացահայտում են, հանգիստ նստեք տեղներդ, որպեսզի ես էլ սենսորը չընկնեմ։ Տեղափոխվենք Շիրակի մարզ ու ցավոք արդեն ներկայացնենք ողբերգական ելքով պատահարները։ Շատ է եղել, երբ փողոցում մարդիկ ասել են, թե Շամշյան, ինչքան ուշ է գալիս մահվան ելքով պատահարների ժամը, այնքան շատ են կուրախանում, բայց դե այս անգամ կներեք, արդեն ժամանակն է։ Դժվար թե այս Մերսեդեսի ու Հոնդայի վարորդները պատկերացնեին, թե ինչ է իրենց և ուղևորներին սպասվում Երևան-Գյումրի ճանապարհին, Ազատամուտ գյուղի վարչական տարածքում։ Են դագում են, տակ։ Միզո մի վիրավոր։ Չգիտեմ, իզգուցե լավ է, որ նման վիճակագրությունա, չէ որ այս մեքենային նայելով ավելի շուտ նրան ինչ մնացելա կպատկերացնես, որ եթե նրանում 5 մարդ եղած լիներ, 5-ն էլ կզոհվեն։ Հոնդան լրիվ գարմոշկա էր դարձել, ու դա հասկանալի է, ուժգին բախումից հետո դուրս էր թռել երթևեկելի գոտուց ու հայտնվել զորակում։ Ասել է, թե այս մեքենան առանց այն էլ չի փայլում անվտանգության հատկանիշներով, իսկ ուժգին հարվածից հետո նաև շուրգալը պարզ է, ու որ լուրջ հետևանք պիտի ունենար, իսկ հետևանքը, ինչպես նշեցի, 1 զոհ ու 1 վիրավոր էր, ու ցավոք մահացածը կրկին երիտասարդ էր, 29-ամյա Համլետ Մելքոնյանը։ Շտաբոգնությունն է, չէ՞ տեղափոխը վիրավոր։ Հա, շտաբոգնությունն է տեղափոխը։ Չեն կան, շարժում եք, ապելու եք, շարժում եք առաջ։ Ինչպես տեսնում եք, Մերսեդեսն էլ հարվածից հետո դուրս եկել երթևեկելի գոտուց ու հարցը, թե իրականում ինչ աստեղ կատարվել, րոպեներ առաջ ոչ մեկին հանգիստ չէր տալիս։ Հարց,
որին պատասխան գտնել է բավականին բարդ գործեր։ Ամենայն դեպս, ճանապարհային ոստիկանները հանց չառան անգամ վարկած ներկայացնել, քանի որ մասնավորապես Honda-ի վիճակը թույլ չէր տալիս կանխատեսում անել, պարզ չէր, թե սկզբնական հարվածը որ մասից է ստացել, բայց դա էական էլ չէ։ Էականն այն է, որ վարորդներից մեկի մեղքով կրկին երիտասարդ մահացավ։ Մեկ-մեկ ասում եմ, ինչ COVID-19, ճանապարհային պատերազմներն են ամենասարսափելին, ու հայտնի չէ, թե արդյոք ճանապարհային ոստիկանությունում սպասվող ռեֆորմներից հետո իրավիճակը կփոխվի։ Կողեց։ Դեպքը, որը տեղի ունեցավ Էջմիածին Մարգարաջ ճանապարհի Գրիբայեդով գյուղի վարչական տարածքում, առավոտյան ժամը 5-ի կատարվածի հետևանքներն է։ Պատահար, որը ցավոք ճակատագրական դարձավ ոչ թե մեկ, այլ երկու հոգու համար, բայց ամեն ինչի մասին հերթականությամբ։ Նայմես արդեն պատկերացնում ես, էլի։ Առաջին հայացքից կարող է թվալ, թե խոսքը ինքնավթարի մասին է, ու Մերսեդեսին ոչ ոք չակերտավոր ասած չի օգնել հայտնվելու նման վիճակում, բայց դա միայն առաջին հայացքից։ Իրականում գերմանական առաջատար ֆիրմայի հոգեզավակը այսօրն է ընկել ուշադրություն 06-ի այդ բախումից հետո։ Նա դուրս է եկել հանդիպակաց երթևեկելի գոտի, մի քանի պտույտ գլխի վար շրջվելով հայտնվել զորակում։ Եթե հիմք ընդունենք հանգամանքը, որ այս ճանապարհը դժվար թե ծանրաբեռնված լիներ առավոտյան ժամը 5-ի սահմաններում, կարող ենք ասել, որ մեծ հավանականությամբ վթարի պատճառը եղել է վարորդներից մեկի աչքը կպնելու հանգամանքը, այլ բացատրություն գոնե ինձ համար այդ պահին չկար։ Բայց հարվածը որ մասում է։ Երի բախվել է, չի կասա կառավարի մեքենան։ Ձերն է։ Չէ, տղես է։ Ոնց է եղել, ինչ է պատմում։ Ինչ է պատմում, ոնց է եղել։ Իհարկե, այդքան միամիտ չէր այդ 06-ի վարորդի հայրը, որ բարը շախտա, չէ որ արդեն տեղյակ էր, որ վթարի հետևանքով Մերսեդեսի վարորդն ու նրա 55-ամյա ուղևորուհի Արմենու Գևորքյանը մահացել են, իսկ 54-ամյա Սոֆի Գալստյանը ծայրահեղ ծանր ախտորոշմամբ տեղափոխվել էր Վաղարշապատի բժշկական կենտրոն։ Այսինքն, ստացվում է, որ վթարի մասին իրավապաները կարող են լսել միայն 06-ի վարորդի պատմածը։ Նման դեպքեր քիչ են լինում ու մնում է հույսը դնել ոչ մնացածի պարկեշտության և իրավապաների պրոֆեսիոնալիզմի վրա։ Սակայն, անկախ ամեն ինչից, նույն 06-ի վարորդը դեռ երկար է կրելու կատարվածի հետևանքները, հարգելի վարորդներ։ Սա էլ ձեզ ևս մեկ օրինակ, թե ինչու չպետք է երթևեկել առավոտյան ժամը 5-ի սահմաններում, եթե իհարկե չկա ծայրահեղ անհրաժեշտություն։ Ընդեղ էլ է բախում, տենց շուրա եկե։ Սենց էս ա հելել ա, հողաթափը մեկ էլ ենե կոշիկը։ Էլի նախնական է, էլի գնալով համոզվում եմ, որ չարաբաստիկ համավարակը ազդել է մարդկանց հոգեբանության վրա, ինչի արդյունքում ունենում ենք այնպիսի դեպքեր, որոնց նախկինում հաճախակի չէիր հանդիպի։ Պատկերացրեք մի իրավիճակ, երբ հետիոտն անցնում է ճանապարհի թույլատրելի հատվածով ու նրան վրա երթի ենթարկում քաղաքային երթուղի սպասարկող ավտոբուսի վարորդը։ Առհասարակ ավտոբուսների մասնակցությամբ վրայերթի դեպքերը շատ քիչ են, ավտոբուսների, ոչ թե գազելների, էլ չեմ խոսում երթևեկության կոպիտ խախտմամբ վրայերթի մասին։ Այրան հետքեր, ընկած դիմակ, թերևս չկա ավելի խոսում վկայություն կատարվածի մասին, այն է, համավարակի ժամանակահատվածում մահվան ելքով վրայերթ։ Անկեղծ ասած, մինչև պարզվելը, որ հետիոտը փողոցը թույլատրելի հատվածով անցնելիս է եղել, մտածում էի, թե ավտոբուսը պատահաբար վրայերթ է ենթարկել իրեն սպասող ուղևորին, բայց ոչ, թիվ 20 երթուղին սպասարկող ավտոբուսի ղեկին եղել է 29-ամյա վարորդը, առավոտ կանուխ, ժամը 8:20-ի սահմաններում, թե ինչպես չի նկատել փողոցը անցնող 56-ամյա կնոջը, դժվարանում եմ նշել։ Համենայն դեպս, հավաքվածները հակված էին կարծելու, թե արագություն է բացած եղել, չեմ բացառում, բայց նաև չեմ հաստատում, թեպետ դատելով դիմապակու վրա մնացած գլխի հարվածի հետքից, իսկապես տպավորություն է, որ կատարվածի հիմքում արագությունն է։ Արգելակման տեղն է։ Պարզ երևում է հետիոտնի համար նախատեսված անցումը, կդժվարանամ նշել, թե քանի տասնակ անգամ ենք զգուշացրել վարորդներին, որ անցումը տեսնելուց հետո ոտքը արգելակին դրեք, քանի որ շատ հետիոտներ, մտածելով, որ կտրում են փողոցը թույլատրելի հատվածից, առանց նայելու, թե կա մեքենա, չկա, անցնում են փողոցը։
29-ամյա երիտասարդը այդ պարզ իրողությունը անտեսել էր եւ ունեցանք այն, ինչ ունեցանք։ Երբ նկարանումները իրականացնում, տեղյակ չենք, որ հետիոտը մահացել է։ Գիտենք միայն, որ օպերատիվորեն ժամանած շտաբօգրության բրիգադը կնոջը տեղափոխել էր հիվանդանոց, բայց քիչ անց թիվ 1 համալսարանական հիվանդանոցից ազանգ ստացանք, որ վրայերթի ենթարկվածը գիտակցության չգալով մահացել է։ Մնում է հավելել, որ վարորդը դեպքի վայրից փախուստի չի դիմել, ենթարկվել է ստապության փորձակնության ու պարզվել է, որ ստապ է, բայց ինչ օգուտ։ Տևական ժամանակ է անցել այս վթարից, որը ոչ մի կերպ չենք կարողանում տեղավորել նախորդ տեսանյութերում, սակայն մինչև այժմ, երբ հիշում եմ, սարսափում եմ։ Ան երևակայելի էր այն, ինչ տեղի էր ունենում Տավուշի մարզի Կիրանց գյուղում։ Երբեք, կրկնում եմ, երբեք իմ գործնեությանս ընթացքում այս վիճակում հայտնված Բեռնատարի չեմ հանդիպել։ Ահազանգողը ներկայացրել էր, որ Բեռնատարը ամբողջությամբ գարմոշկա է դարձել, բայց չէի պատկերացնի, որ այս կարգի։ Չէի պատկերացնում նաև, թե ինչպես կարելի է այսօրն ընկնել, թեև հետագայում պարզված որոշ հանգամանքներ քիչ թե շատ լույս սփռեցին կատարվածի վրա։ Չգիտեմ, ինչ նկատի ուներ հարցնողը, բայց պատասխանողի ասացից հասկացա, որ ղեկին եղել է Ռուսաստանի Դաշնության քաղաքացի, մեքենան էլ ռուսական համարանիշներով էր։ Ինչպես հետո պետք է պարզվեր, մետաղե ջարդոնի վերածված այս հսկայի ղեկին 50-ամյա Արթուր Պողոսյանն էր, ով թեև բնակվում էր Գյումրիում, սակայն Ռուսաստանի քաղաքացի էր։ Հենց նա է այս Բեռնատարով դուրս եկել ճանապարհի երթևեկելի գոտուց, բախվել երկաթբետոնե արգելապատնեշներին, ապա բետոնե էլեկտրասյանը, տապալել այն և կողաշրջված վիճակում հայտնվել Ժիրայր Ավալյանին պատկանող ավտոտնակի վրա, թերևս ավելորդ է ասել, որ վթարի հետևանքով վարորդը տեղում մահացել էր։ Այս իր արգելակման տեղերն է։ Երբ սկզբում ասում էի, որ որոշ հանգամանքներ պարզ դառնալուց հետո հասկացա, թե ինչը կարող էր լինել վթարի պատճառը, նկատի ունեի հենց այս թափված պարկերը, երբ Բեռնատարները ամբողջությամբ բարձված են լինում, վարորդների գործը բավականին դժվարանում է, ու բավական է անզգուշության մի փոքր նշույլ և խնդրեմ։ Ավտոմեքենան բարձված է եղել շաքարավազով, որը կողաշրջման հետևանքով ամբողջովին թափվել էր, բայց սա դեռ ամենը չէ։ Էլեկտրասյան տապալման հետևանքով գյուղը հոսանքազրկվել էր, ու ժամանած տեխնիկան ոչ միայն փորձում էր դուրս բերել մեքենան, այլև օգներ տեղադրելու նոր բերված էլեկտրասյունը, որպեսզի սահմանամերձ գյուղի բնակիչները առանց հոսանք չմնան։ Թե ասա ինչ եմ այսքան պատմում, կադրերն առավել քան խոսուն են։ Հոսանքա զրկված է, չէ՞։ Այո, այո։ Սկան տոննա շաքարավազ կլինի։ Սիրելի զինծառայողներ ջան, ախր դուք եք մեր հույսն ու հավատը, ձեզանով է անվտանգ մեր երկիրը, այսինչ եք անում։ Ինչու է ձեր առաքելության կարևորությունն ու նշանակությունը տեղը զիջում անեթեթ պատահարներին։ Ճակատագիր է արդյոք սա, ինչու ազգի պահապաններին հնարավորություն չի ընձեռվում երկիրը պաշտպանել ու զավակներին մեծացնել։ Նման մտորումների մեջ է առավոտյան Լոռու մարզ գնալիս, ստացել է ազանգ, որ հարթագյուղ գյուղի վարչական տարածքում դեպի սպիտակ ընթանալիս BMW մակնիշի մեքենան դեռևս անհայտ հանգամանքներում դուրս է եկել ճանապարհի երթևեկելի գոտուց և մոտ 110 մետր մի քանի պտույտ շրջվելով հայտնվել դաշտում։ Գյումրի կողմից դեպի Լոռու մարզ։ Այս է դուրս է եկել։ Ես անվա հեծանն է, որոնց սաղ մեքենայի մի քանի պտուտ շրջվել է, ես է զինվորական գլխարկը։ Առավոտյան ժամը 6:50-ի սահմաններում վթարի ենթարկված BMW-ում 5 հոգի մարդ է գտնվել, թարս է էլի։ Ասում էին, որ 5-ն էլ տեղափոխվել են Վանաձորի բժշկական կենտրոն, ու թեև վիրավորներին շատ արագ օգնության են հասել քաղաքացիներն ու օպերատիվորեն դեպքի վեր ժամանած Լոռու մարզի փրկարարները, սակայն դատելով հանգամանքից, որ վիրավորներից մի քանիսը հայտնվել են դրսում կողաշրջված ավտոմեքենայից տարբեր մետր հեռավորության վրա, ենթադրում ենք, որ կունենանք զոհեր։ Ցավոք, կանխատեսումները եղելություն դարձան։ Ստացանք ազանգ, որ նրանցից մեկը մահացավ, երկուսը գտնվում են ծայրահեղ, մյուս երկուսը ծանր կայուն վիճակում։ Քիչ անց եւս մեկ գույժ ստացվեց, մահացավ նաեւ երկրորդը։ Սաղ վիրավորներին մահացածին դրսում են հայտնաբերել։
Սաղ կոտրած է։ Հետևի երկու անվահեցան, դեմի ու հետևի անվահեցանները զգում ես։ Տաքսի է։ Ինչպես հետո պետք է պարզվեր, մահացածների և վիրավորների տարիքը 22-ից 35-ն է եղել։ Նաև ճիշտ լսեցիք, այո, մեքենայի մեջ հայտնաբերվել էր տաքսու տարբերանշան, այն շահագործվել է որպես տաքսի և հաշվառված է եղել Շիրակի մարզի Լուսախպյուր գյուղի բնակիչ 29-ամյա Արտուշ Ներսիսյանի անվամբ։ Հետո պարզեցի, որ վարորդը հենց նա է եղել։ Մահացել էր նաև 28-ամյա երիտասարդ։ Ենթադրվում է, որ պաշտպանության նախարարության այն զորամասում ծառայողները պոստեր գնալու նպատակով տաքսի են կանչել ու ճանապարհին այս ողբերգությունն է տեղի ունեցել։ Ես խիստ կասկածներ ունեմ, որ վարորդի աչքն է կպել, քանի որ, ինչպես նշեցի, դեպքը տեղի է ունեցել առավոտյան 6:30-ի սահմաններում, բայց կսպասենք նախաքննական մարմնի պատասխանին, թեև դրանից մարդիկ չեն կենթանանա։ Հեսա գլխարկի մեկն էլ ստեղ է։ Արնոնման հետքեր կա, դրսում են հայտնաբերել։ Սպիդոմետրը ասում չի պահի։ Նայեցին։ Աստված իմ, այսինչ է կատարվում։ Ինչ են ուզում մարդիկ իրենց կյանքից։ Թույլ տվեք ներկայացնել ամառային արձակուրդի ընթացքում արձանագրված ամենասարսափելի դեպքերից մեկը, ով օգոստոսի 4-ին կեսգիշերին մոտ գտնվել է Հրազդան քաղաքի Զորավար Անդրանիկի պողոտայի այս հատվածում, վստահ եմ, մինչև հիմա սարսափով է վերհիշում տեսածը։ Մղձավանջ, որն ապրեցին նկարահանումների 2 ժամվա ընթացքում, ասում են, մահացածների հետևից կամ լավ, կամ ոչինչ, ճիշտ են ասում, բայց չարզանագրել, որ Volkswagen-ի նման օրը ընկնելու պատճառը կարող էր արագությունը լինել, չեմ կարող։ Այնպես չէ, որ անմիջապես կրայեցի մեքենայի մակնիշը, ասեմ ավելին, այն չէին կարողանում պարզել նաև մեքենայի գիտակները, ինչպես պարզեին, եթե մեքենայից մտարն էր մնացել, այն բանից հետո, երբ դուրս է եկել ճանապարհի երթևեկելու գոտուց, բախվել բազալտե եզրաքարերին, առաջ ընթանալով բախվել էլեկտրասյանը և կրկին առաջ ընթանալով բախվել հսկայական եղևնուն։ Միանշանակ արագություն պետք է եղած լինի, որ այսպիսի հետևանքներ լինեն։ Մեքենան վարել է 40-ամյա Հովանես Վարդանյանը, նրանից բացի Volkswagen-ում գտնվել են 41-ամյա Կարեն Սարգսյանը և 40-ամյա Արթուր Ալեքսանյանը։ Պատմում են, որ նախքան իմացնելը մեքենայում գտնվածներին փրկարարները քաղաքացիների օգնությամբ մի կերպ են դուրս բերել։ Դուրս բերելուց հետո էլ պարզվել է, որ 2 ուղևորը մահացած են։ Նա ինքը առաջինը ստեղ է եղել բախումը։ Հետո մտել է արդեն հողային հատված։ Տղեր գազը հեռու էլի պապիրոսով։ Նայ կոշիկը հելած։ Այս վարորդի բախտն էլ չի բերել։ Նա օպերատիվորեն ժամանած Հրազդանի բժշկական կենտրոնի շտաբօգնության բրիգադի կողմից տեղափոխվել է հիվանդանոց, որտեղ սակայն կարճ ժամանակ անց գիտակցության չգալով մահացել է։ Այսինքն, արձանագրենք, այս վթարի հետևանքով ունեցան 3 զոհ, 3-ն էլ էլի երիտասարդ, ուր են գնում այս տեմպերով, հայտնի չէ։ Բայց որ անգամ երթևեկության խախտումների խստացումը չի տալիս անհրաժեշտ արդյունքը, փաստ է, չգիտեմ ինչ, բայց այլ բան է հարկավոր ու շատ արագ, քանի որ իրավիճակը դուրս է գալիս վերահսկողությունից։ Բռնեց, բայց տեղ գտավ։ Գագիկ Շամշան, Սուրանքյան։